Հարգելի հայրենակիցներ, օրվա իշխանությունները Փարիզ, Բուն և այլ իմաստներով շատ թանկ են նստում հայ ժողովրդի վրա և դա շատ առարկայական տեսք ունի։ Վերջին 3 տարիներին վարվող քաղաքականության արդյունքում մենք կորցրել ենք Արցախի պետականությունը, կորցրել ենք արցախապատկան տարածքների զգալի մասը, ունեցել ենք հազարավոր վիրավորներ, ունեցել ենք հազարավոր զոհեր, ունենք տասնյակ հազարավոր անտուն մարդիկ, զգալիորեն նվազել է Հայաստանի ինքնիշխանության մակարդակը, Հայաստանն այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չէ, ինչի մասին ուրախությամբ կամ հպարտությամբ օրերս հայտարարել էր նաև մեծամասնություն կազմող խմբակցության ներկայացուցիչը, հայտարարելով, որ Արցախում տեղի ունեցած օրերս տեղի ունեցած միջադեպի համար պետք է դիմել ռուս խաղապահներին և իրենք պատասխանատու են դրա համար։ Բանը հասել այնտեղ, որ Հայաստանն արդեն ինքն իր անվտանգության երաշխավորն էլ չէ։ Այս իշխանությունների թանկ նստելը դրսևորվում է նաև ֆինանսական տեսքով, օրերս ներկայացվել էր բյուջեի նախագիծը, որի տողերից պարզ դարձավ, որ Հայաստանի արտաքին պարտքը, պետական պարտքը ավելանալու է, և եթե թվերի լեզով խոսենք, այս իշխանությունների ամեն մի տարին միջինացված 1 միլիարդ դոլարով ավելացրել է մեր պետական արտաքին և ընդհանուր պարտքը։ Այս տարի մենք հատում ենք 9 միլիարդ դոլարի սահմանագիծը, հաջորդ տարի նախատեսված է, որ պարտքը հատելու է 10 միլիարդ դոլարը, և դա կազմում է մեր համախառը ներքին արդյունքի 63.4%-ը, ինչը շատ վտանգավոր սահմանագիծ է, եթե հաշվի առնենք այն, որ շատ դեպքերում պարտքը վերցվում է պարտքը փակելու համար։ Պարտքով պարտք փակելը շատ պարզունակ քայլ է, պարտք վերցնում են աշխարի բոլոր երկրները, բայց պարտքային կառավարումը պետք է լինի ծրագրերի, այլ ոչ թե պարտքը փակելու տեսքով։ Եվ եթե այսպիսի քաղաքականությունը շարունակվի, Հայաստանը կվերածվի պարտքապետության։